Բարև ձեզ, հարգելի հայր ջան, հուսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Աշխատանքային օրի մոտ կանտորայում եմ այսօր աշխատում մեր քաղաքում եւ նամակ ստացա վիզերից, որ թռիչքները դեպի Երևան համենայն դեպս որոշ տեղերից շատացրել են, այսինքն ավելի հաճախ է թռնում եւ նորություն ստացա, որ Լառնակա Գյումրի թռիչքը այսօր տեղի է ունեցել։ Տեսեք, հետաքրքիրը հենց դրա մեջ է, որ թռիչքները ոչ թե տարբեր տեղերում են շատանում, դա էլ կա, տարբեր տեղերից արդեն թռնում է, այլ այնքան շատ են թռնում, որ բազմապատկվում է այդ թռիչքները։ Բերեք մի հատ դիտենք, այստեղ հիմա միացրել եմ վիզերը։ Տեսեք, սա վիզերի կայքն է, հոկտեմբերի 4-ի համար մի շաբաթով տոմս եմ ուզում գնեմ, տեսեք 19 եվրո, վերադարձը Հայաստանից, Գյումրիից Լառնակա 17.99, սա հրաշալի գներ են, ուղղակի ստեղ գնացքով Ամստերդամ եւ վերադառնալ ավելի թանկանստում Խրոնինգենից, քան թե սա։ Բայց տեսեք, ամսի 30-ին ստեղ, ուրեմն այս թռիչքը արդեն կայացել է։ Ուրեմն այսօր վարքյաները, հա, այս թռիչքը կար ու էսի արդեն կայացել է, այսինքն սկսվել է։ Հիմա ասենց որ նայում ենք ամեն շաբաթ եւ 3 շաբթի օրերը այստեղ թռիչքներ է լինելու 3 շաբթի եւ շաբաթ օրը, իսկ վերադարձը նորից 3 շաբթի եւ շաբաթ օդանավը գնում եւ վերադառնում է։ Բայց սա մենք գիտենք որ տեղի է ունենալու, բայց բերեք հիմա մի հատ վիզ մտնենք նորից վիզերի վեբսայթն է եւ այստեղ կտեսնենք որ Դորտմունդում որտեղ երկու թռիչք կար շաբաթական Երևանից Դորտմունդ շաբաթական երկու թռիչք է դեռ թռիչքեր տեղի ունենում հիմա բերեք ընտրենք 26-ին բերեք գնանք փետրվար տեսեք ստեղ երկու անգամ էր շաբաթական հիմա դարձել է 3 անգամ ասենք շաբաթ կարող ես թռնես կիրակի կարող ես թռնես եւ 3 շաբթի շաբաթը 3 անգամ ուրեմն հիմա ասենք հոկտեմբերի 5-ին թռնես 7-ին հետ գաս ստեղ կարող ենք նայենք չկատարում տեսեք գները բարձր են որովհետև կարճ ժամկետներում է պետք եւ օդանավը լեփ-լեցուն է ես 2 շաբաթ առաջ եմ վերադարձել Հայաստանից եւ ասեղ գցելու տեղ չկար օդանավում եւ հենց դա է պատճառը որ վարքյան այստեղ փոխել է պետք դա է պատճառը որ եթե մենք նայում ենք ավելի առաջ ասենք նայում ենք փետրվար դեկտեմբեր մենք տեսնում ենք որ ստեղ արդեն 3 հատ չի 1 2 3 4 շաբաթը 4 երբեմն թռիչքներ կան այստեղ նույնպես դեկտեմբերին 4 անգամ 2 շաբթի 4 շաբթի ուրբաթ եւ կիրակի օրերին արդեն թռնում եւ վերադառնում է սա հրաշալի նորություն է ու սա եւս մեկ անգամ ապացուցում է ասած փորձենք սա մեկ անգամ ապացուցում է որ Հայաստան գնալ գալու թռիչքները բազմապատկվել են եւ ոչ միայն տեղերն են շատացել այլ ասեղ գցելու տեղ չկա տեսեք ամսի 24-ին նոյեմբերի 26-ին 28-ին 30-ին դեկտեմբերի 1-ին թռիչքները օրը մեջ արդեն Հայաստան գնում գալիս է պատկերացնում եք չէ Ժորժ ջան սա այն պարագայում որ տեղերն էլ է շատացել այսինքն հիմա սկսել են Դորտմունդից բարձրանում ես վերև Համբուրգ գնա եւ Համբուրգից էլ են գծեր
արդեն բացել, դա էլ կարող ենք մի հատ հեսա փորձենք, ու բացի որ տեղերն է շատացել, եթե տեղերը շատանում են, կարելի է ասել, որ այլ Համբուրգի ժողովուրդը չեն գնում Դորտմունդից թռնեն, այսինքն Դորտմունդի թռիչքները պիտի քչանա, բայց արի տես, որ հակառակն է, շատանում է։ Պատճառը նա է, որ Եվրոպան, Եվրոպայի երկրները եւ հայերը եւ եվրոպացիք հասկացել են, որ Հայաստանը դառնում է տարածաշրջանի կենտրոն, բացի դրանից շատ հաճելի է Հայաստանում լինելը եւ Եվրոպայում տարբեր միջոցառումներ են կազմակերպվում, որպեսզի եվրոպացիներին տանեն Հայաստան եւ հայաստանցիներին բերեն Եվրոպա, այսինքն туриզմը այդ ձևով զարգանա։ Բացի դրանից, քանի որ Նիկոլան Կոտրելին օրվա ռեժիմով նորություններում է եւ Հայաստանի շուրջ մանավանդ դրական նորություններ են շրջանառվում, մարդիկ առնչվում են այդ նորությունների հետ, մտնում են ինտերնետ, նայում են եւ Հայաստանը հայտնաբերում են իրենց համար նորությունն է եւ շատ հաճելի է սա տեսնելը։ Հիմա տեսեք, Երևան, Համբուրգ գնանք, տեսնում եք նոր է, new, Մեմինգեն են բացել նոր, սա ասենք ավելի շատ այդ հարավում է գտնվում, բայց Համբուրգ գնանք, որովհետև Համբուրգը շատ հեռու չի Դորտմունդից եւ տեսեք շաբաթական 3 օր արդեն պլանավորված է, որ ստեղից պիտի թռնի օդանավը։ Ասենք հունվարի, եթե դուք տոմսը վերցնեք, հունվարի 9-ից մինչև 23-ը 2 շաբաթով, ապա ահա եւ գները մի կողմանի սա, վերադարձը սա, Դորտմունդից ավելի էժան է, իմիջիալոց եթե հունվարին, փետրվարին գնաք գաք, շատ էժան է նստում, նու այս նույն գներն է, բայց Black Friday օրերին եթե կարողանաք ամրագրեք տոմսերը, շատ ավելի էժան կլինեն։ Մի խոսքով, Ժորժ ջան, շատ լավ նորություն, շատ լավ զարգացումներ եւ սա բոլորը արվում է սուսիկ, փուսիկ, առանց մեծ այն որ ասում է հայտարարություններով բանով, բայց մարդիկ գործ են անում։ Բոլորիդ շատ սիրում եւ հարգում եմ։ Մնացեք բարով։